ինչ վիճակ ա, ուր ենք հասել։ Ստորգետնյա խողովակաշարերը լրիվ փոխարինված ա նորերով, չէ, ջրահեռացման համակարգը։ Նոր ջրահեռացման համակարգն ա։ Այսինքն այդ խողովակագծերը, որոնք որ ջարդված են, լավը չեն եւ այլն, հիմա մենք բոլորը նոր դիտահորերով, նոր խողովակներով անց ենք կացնելու։ Բնականաբար Իսկ այս հին հենասյուները փոխվում ա նորով, թե սա վերա։ Չէ, չէ, բոլորը փոխվում ա։ Ալավերդիում մեծ տեմպով շարունակվում է կարևորագույն ծրագիր՝ վեց թաղամասեր կապող Զորավար Անդրանիկ, Երիտասարդական, Սպանդարյան և Խուրյակով փողոցների հիմնանորոգման աշխատանքները։ Փողոցների ընդհանուր երկարությունը 2 կիլոմետր 600 մետր է։ Ծրագրի արժեքը մոտ 600 միլիոն դրամ է, իրականացվում է կառավարություն-համայնք համաֆինանսավորմամբ։ Իրականացվելու է ասֆալտի կրկնակի շերտի տեղադրում, մայթերի սալարկում, եզրաքարերի փոխարինում։ Ամբողջությամբ փոխվել են ստորգետնյա կոմունիկացիաները, խողովակաշարերը, անցկացվել է ջրահեռացման նոր համակարգ։ Փոխվելու է նաև լուսավորության համակարգ, լարերը, անցկացվելու են ստորգետնյա տեղամասեր։ Կատարվել են նաև ժայռային հանույթի և ճանապարհի երթևեկելի գոտի լայնացման աշխատանքներ։ Հին ծառերը փոխարինվելու են նոր բարձրարժեք ծառատեսակներով։